Մինչև հիմա մենք բարբերաբար ճգնաժամերի մեջ ենք հայտնվում, բայց այդ ճգնաժամերը փորձում ենք հաղթահարել յուրահատուկ ձևով, որտեղ մերը պայմանավորված է նրանով, որ մենք փակ սահմաններ ունենք և մեր կյանքի որակի վրա դա էական ազդեցություն է ունենում, ոսկե դնում է Թուրքիա և Ադրբեջանի մասին. Մենք ունենք մի չլուծված հիմնախնդիր Լեռնային Ղարաբաղի, որը մեզ անընդհատ կոնֆլիկտի մեջ է պահում մեր հարևան Ադրբեջանի հետ, ցավալի է, բայց այդպես է փաստը։ Եվ ընդամենը 1.5 տարի առաջ մենք պատերազմական դուրս շահագործության մեջ էինք, 44 օրյա պատերազմի արդյունքում ի վերջո համաձայնել ստորագրվեց, որ պատերազմը դադարեցվի, բայց կորուստները շատ մեծ էին, և հիմա մենք նոր ճգնաժամի մեջ ենք։ Բայց մենք կարողանում ենք հաղթահարել այդ ճգնաժամը, որտեղ մեր կողմից ընդունված ժողովրդավարական սկզբունքներն են մեզ դա թույլ տալիս։ Ամենակարևոր խնդիրը, որ կա, ես կարող եմ ասել, իշխանություն-հասարակություն հարաբերությունները, ինչքանով հասարակությունը վստահում իշխանությանը։ Եվ մյուս կողմից, ինչքանով իշխանությունը հասկանում իր հասարակության խնդիրները։ Եթե սա լինում է, այս երկխոսությունը լինում է, և աղքատության հարցնալուծում, և նոր ճգնաժամ լինելու հավանականությունն է քչանում, և երկիրը ավելի կայուն ու կառավարելի է լինում։ Բայց ամենակարևորը սկզբունքներին չդավաճանելն է։ Մեր երկրի փորձն է դա ցույց տվել։ Մինչև 2018 թվականը, 2000 թվականից մեր երկիրը հրաժարվել էր համարյա, ոչ ամբողջապես, ամենայնիվս հիմնականում հրաժարվել էր այդ ժողովրդական արժեքներից, ժողովրդավարական, և կոռուպցիան ուղղակի երկիրը ուտում էր։ Եվ մենք հայտնվեցինք ծայրահեղ վատ վիճակում, և 2018 թվականին Թավշյա հեղափոխություն տեղի ունեցավ, որի արդյունքում երիտասարդ կառավարություն եկավ իշխանության, որը նոր շունչ հաղորդեց բոլորին։ Բիզնես ազատությունը զգաց, մարդիկ ազատություն զգացին, մարդիկ կարող են ազատ գործարարությամբ զբաղվել, ոչոք չէր կարող իրենց խոչընդոտել, գումարներ պահանջել, քաղաքական ուժերը հնարավորություն ստանալ հավասար պայմաններում ընտրությունների մասնակցել, և տնտեսությունը միանգամից ունեցավ 7.5% աճ հաջորդ տարին։ Գործարարները համոզվեցին, որ պետությունը իրենց հետ ոչ թե ժամանակավոր խաղի կանոններով է աշխատում, այլ ընդունված օրենքով կանոններով է աշխատում, որը նշանակում էր հարկեր վճարել, պարտաճանաչ և որոշ սոցիալական պարտավորություններ կատարել։ Սա օրինակ է, որ կարող է բոլորին հետաքրքրել։ Ես որպես մասնագետ ինքս գնահատում էի, որ կոռուպցիայի վերանալը շատ մեծ իմպուլս կտա, բայց ազնվորեն ասեմ, չէի պատկերացնում այդ աստիճան։ Սա լուրջ հանգամանք է, հատկապես միջազգային ընկերություններին, ովքեր տարբեր երկրներում շատ կարևոր աշխատանքներ են տանում։ Երբ որ այդ բոլոր գումարները, որ ծախսում են երկրներում, դա իրենք հասնում են այն մարդկանցում, որ պետք է, այդտեղ և աղքատությունը կպակասի, և ռիսկերը կնվազեն, և ամեն ինչ ավելի կառավարելի կլինի։ Իսկ եթե դա հասնում է մի խումբ մարդկանց, ովքեր ուղղակի իշխանություն պահելու համար են օգտագործում, դա հղի է միշտ կոնֆլիկտներով։ Կարծում եմ, օրինակներ դուք էլ կարող եք բերել։ Մի կարևոր խնդրանք ձեզ։ Իհարկե կան քաղաքական դրդապատճառներ, որ շատ դեպքերում աչքներից փակում ենք, բայց չեմ կարծում, որ նման դեպքերում սա ճիշտ լուծում է։ Ավելի ճիշտ է լինել ազնիվ, անկեղծ, հատկապես այն ժողովրդի հետ, ով ուզում ենք այդ օգնությունը ցույց տալ, և նրանց էլ մասնակից դառնալ այդ բոլոր ծրագրերին, որտեղ միայն այդ ձևով հնարավոր հսկել։ Ես սա նաև մեր երկրի փորձից եմ ասում, իմ անձնական փորձից եմ ասում։